не найти. Добрей, да, добрей, стриг Բարև после той чудесной стрижки. Кошки были словно мышки, даже глупые мартышки походили на людей. Это было прошлым летом, в середине января, Հեսա ուղարկեմ ես в 10-м королевстве, Там, где нет в помине короля Как-то раз встретив льва Брат Брей оробел сперва и с трудом подобрав слова, он сказал весьма учтиво: Чтобы быть всегда красивым, надо стричь усы и гриву. Вот примерно раз-два. Это было прошлым летом В середине января Կոկոլիկ ես քո մասին է Եկել ես տես բրադաբրիություն ես անում Ասում ես առյուծները պետք է տարին 2 անգամ թրաշվեն, սափրվեն Որպեսի քո ժիղը լավ ապրի Պրիվետ ձեզ но всем, кто со львом. Знаком Стричь его, что играть с огнем Левостриженный как Не будем, лев остриженный как пудель, съел беднягу словно пудель, съел со всем инвентарем. Այս մասը մի հատ կարդամ կոկոլիկի համար Okay. Ясно всем, кто со львом знаком, стричь его, что играть с огнем, продолжать рассказ не будем. Лев, остриженный как пудель, съел беднягу, словно пудинг, сел со всем инвентарем. Բա, կոկոլիկ ջան, այսինքն սիրուն, քանի որ դու տենց աբիժնիկ ես եղել փոքր ժամանակից անիվ չի սունեցել եւ քո մեջ փոքրուց, այսպես սերվանվել է ատելությունը այն ամենի հանդեպ, ինչը որ մեզ մանկությանը, այսպես երջանկություն եւ այլն էր բերում, քեզ չեն դաստիարակել, այ քո նման անասունների համար էլ մերի պոպինսները հատուկ երգեր ունեն, որ մեծանայիք անասուն չդառնաք, ասել է որ բրադաբրի ջան, աղջիկ ջան, դու տենց էլ եղզիկոտ ես մի տեսակ Չի կարելի տենց ասել, որ առյուծներին սափրել է պետք, ինչ որ ստրիժկա է պետք անել, ու եթե ստրիժկենը պետք է, ոնց ասեմ, մի հատ քեզ նայ, էլի, ստրիժկա անելուց առաջ մի հատ նայ, դու տենց կաս այդքան դե չկաս։ Բնականաբար դու չկաս, հեռատորական հարց ուներ, չէ, ոգևորվես, ես սպասում եմ մի հատ սաղ տեղերը շեյր անեն, որ սաղ նայեն, ու քո սիրտը կանգնի այդ ամեն ինչից, а потом мы будем продолжать нашу эпопею, что называется How to kick a stupid idiot on a daily basis for doing wrong things in a country that has nothing in common with him. Հասկանում ես, այ դու այդքան աննամուս ես ցավոտ տանում, ոնց ասեմ, չէ՞, քո ցավը թող այդ քո աննամուս կնի կտանի, եթե ունես, ինձ թվում է դու անզգամ մեռնում ես Հեսա մի րոպե, մի հատ սաղ շեր անեմ, սաղ տեղերը, սիրտդ կանգնի մի հատ, ու սկսեմ քեզ սենց Քիչ լսեմ Середине января Там, где нет в помине короля Merci beaucoup, այդ հրաշքատարումը, այս հրաշալի ֆիլմը, ինձ թվում է, եթե կոկոլիկը դա նայած ուլներ, Yes, I am always full of energy, thank you very much, especially when we're going to kick the ass of the ass, okay, տենց պետք է միշտ, հա, ու իմ մոտ տենց ցենզուրնի բաներ չկա, merci շատ, merci, my biggest regards to you, thank you for always encouraging, it's very, very important to me, thank you very much, ուրեմն, Նախ բարև ձեզ, ոնց եք, ոնց չեք, այս կոմ են կոմ, շատ բարևներ ձեզ, ուզում եմ ինչ-որ սենց պագագծեր բացեմ, ինչ-որ որոշների չապից դուրս, տենց պագագծերից դուս ընգած եղած չեղածը հավաքեմ, լծնեմ գիտոշտով պագագծերի մեջ, այս սաղ կողմերից սենց
կալցիոյի մեջ գցեմ սպանեմ, ես ձեզ եմ սիրում, Գոհար ջան։ Привет, Ալեքսանդրա ջան։ Երեխեք, Երանից տեղ լինեիք օգնեք է տորտը վերջացնեին։ Հենց Յոր խոստանում եմ, հենց գալու եմ տորտ էր թխեմ, մի քանի օր որ Երևանում եմ, ամեն օր տորտ եմ թխելու, որովհետև տենց էլի։ Այս խոսակցությունները տորտ են պահանջում, քաղցրություն են պահանջում ամեն ինչ, հա որ ոմանց չթվա էլի իրանք սենց, որովհետև տեսնում եմ ինչքան, չեմ ուզում ասեմ ծանր ենք տանում, որովհետև այն ինչ որ կատարվում է թեթև չի ու թեթև տանելու բան չի, ու տեսեք էլի հավատարիմ, իրենց մշտական, շատ այսպես կաբալիստական համարյա ապուժես ծրագրերին, ոնց է երևում էլի ծրագրավորում, միշտ իրենք յուրահատուկ տաղանդ ունեն, շաբաթ եւ կիրակի օրերը փչացնելու, իրանք անպայման ամենակեղտոտ բաները, հենց պատարագի օրը, տենց էլի, պետք է փչացնեն այդ ամեն ինչը, այս օրն էլ իրանք փչացնողի տեղ է դրել, կոֆե խմող Facebook-ի կապիկը, привет կապիկ ջան, տկե մեր էսիդ, նորմալ մարդը լինեք, ասեի բարև ցավը տանը մեռնեմ սրտիդ, բայց դու աննորմալ ես, նավալ привет կապիկ ջան, տկե մեր էսիդ, լավ է կյանքը, պլիաժները ոնց են կյանք, ոնց են պլիաժները, թուրքերի հետ համաձայնեցրած, Հեկերդ ոնց են ջանիկս, իսկ ծորենի տարտերը, իսկ վաճարացետ ոսկու հանքի արժի թղթի ոնց են, կապիկ, աննասունի մեկը, որ սենց Ժորժան, դա սովորաբար որ գնում եք զոոպարկեր, в цивилизованных странах, где и держат обезьян, անդեղ միշտ обезьянաների բանը, վանդակների մեջ գրած просьба не кормить։ Ոչի, էր հայվան անասուն ենք իրակի օրով պետք չէ այդքան բանան տալ, էլի սատ կելա ինքը դες մեռնում է ինքը կայֆից բան։ Թվում է տենց կապիկին թվում է ինքը մարդ է դարել բան, էլի որ իսկան բանան տվող կա։ Կյանք ամեն փայլուն բան չի, որ այն բանանից է, որ դու ես մտածում, հասկանում ես, մի տեսակ այդպես նորմալ չես դու։ Ու ես քեզ քլնգելու եմ հիմա։ Մեզ լուրջ բաներին անդրադառնալուց հետո, այսինքն շարունակվում է, ոնց ասեմ, էշերը եկել են իշխելու իշխանությունը, շարունակում է իր այս ոտնձգությունները, իրապես առյուծակերտ մեր պատմության վրա, մեր նորագույն ժամանակաշրջանի մեր հաղթանակների դեմ, որովհետև շարունակվում է Թուրքերին Հայաստանը եւ Արցախը վաճառելու գործընթացը, դա կատարվում է օրը ցերեկով, դա կատարվում է շատ լպիրշ կերպով, դա կատարվում է ամբողջապես ոտնահարելով մեր ցանկացած ազգային որևէ կերպարի որևէ հատկանիշ, այնպես ինչպես մենք ընկալում ենք եւ այլն, ինչպիսի կտրվածքով է վերցնում ենք, մենք տեսնում ենք, որ այս ամենին միշտ հավելված է մի յուրահատուկ նսեմացման ծես, որը ամբողջապես թուրքական ձեռագիր է, ես կասեի դա միակ թուրքական ձեռագիրն է, թուրքը երբեք չի աշխատել իր ձեռագրի վրա, այ բնարան ստեղծելու, մշակույթ ստեղծելու, արժեհամակարգ ստեղծելու ուղղությամբ։ Իր միակ ձեռագիրը դա այլ ազգերին նսեմացնելու ձեռագիրն է։ Եվ այդ ձեռագրով, այդ ձեռքով, թուրքի ձեռքը, թուրքը եկել է, այսպես բռնում է կոկոլիկի ձեռքը, բռնում է Facebook-ի կապիկի ձեռքը, ով որ նոր է միանում իմ լայվերին հետևում բան, ես երբեք այս երկու անասուններին, ցանկացած հողը վաճառող անասուններին իրենց անունով չեմ դիմում, ես իրենց անունով չեմ ներկայացնում, իմ կարծիքով իրենք այտենց անանուն, աննամուս, դեբիլ, հայվան շուն, ոբշե, մետ ամեն ինչից դուք կարաք ընտրեք, կոկոլիկ որ ասեմ կոկոլն է, Facebook-ի կապիկ որ ասեմ Facebook-ի կապիկն է, կոֆե խմող Արայիկը, որ կոֆեով բիզիմդիր էր ուզում անել, իրենք ցանկանում են նախ օրակարգային մնալ, իրենք շարունակում են իրենց գործունեությունը իրականացնել եւ մեր զգոնությունը, այսպես ասած, թուլացնեն։ Մենք ունենք բավականին չմիաբանված ընդդիմադիր դաշտ, ես նույնիսկ զարմանում եմ, որ իրենցից ոմանք իրենց ընդդիմադիր են անվանում, որովհետեւ իրանք պրոստը ներկայիս էս էշերի հետ, իրանք ուզում են էշերի հետ փայաբաժին մտնեն, դա կարա լինի բիզնեսի ոլորտում, ինչ որ տենց աղբերս տերիտորիան մեծ տուրիստ Մանապոլյան Բանեսյանյան այդ ձևով կամ իրանք ուզում են փայ մտնեն իշխանական առումով, որովհետև իրանք ուզում են իրենց ավելի հաճելի է էշերի հետ աշխատելը, քան առյուծի կողմից ապտակ ուտելը, չնայած իրենց բոլորին էլ ավելի կվայելել, որ իրենք առյուծի ապտակով անհետանային հայոց պատմության էջերից
Այդ իրանք այտենց մի էշել իրանք են, մի քանի այտենց մի 2-3 էշել կան, իրանք իրենց լավ են ճանաչում, իրանք այտենց նեղացած են ֆրֆռումի մեջերից, բայց ոնց ասեմ, դες սաղդ վիճիսլյաց են կարել, նեղանալը շատ ուշ է, հատկապես որ դուք այտենց հավակնում եք, որ դուք տղամարդիկ եք, ու տեսակ նեղացող տղամարդ է օքսիմորոն է, ես գիտեմ, որ ձեզնից ոմանք այդ բառը չեն հասկանա, դուք ունեք շատ թանկ արժեք, խորհրդականներ եւ այլն, իրենք ձեզ կօգնեն, որ դուք հասկանաք այդ բառը, в общем, դուք օքսիմորոն եք, okay? Որովհետև դուք այնպիսի կատաստրոֆա եք բերում մեր պատմության գլխին, մեր ազգի գլխին, որով որևէ կերպ չեք սահմանազատվում նույն նիկոլիզմից, դուք բոլորդ միսաների կտավեք։ Սա համազգային ողբերգություն է, ես է կողքիցս նաև պատմեմ, կողքից չէ, ես ապրումներով եմ այդ ամեն ինչը տանում։ Հիմա, սակայն ես ուզում եմ ոչ թե իրանց այսպես քլնգելով ու չգիտեմ ինչերով, որ իրանք այտենց ինքնահաստատվեն, տեսնում եք իրանց այս սրացումները եւ հատկապես շատ այսպես կտրուկ ձևով ոտնձգությունները, տեսեք երեք Միքայել Մինասյանը որ գրել էր ֆրանսիական պատվիրակության մասին, իսկ Ֆրանսիան դա ԵԱԿ երրամագանախագահողների անդամակից պետություն է, դա միակ ֆորմատն է, որտեղ իսկապես Ֆրանսիան եւ Ռուսաստանի Դաշնությունը պահում են Ամերիկայի Միացյալ Նահանգների սանձերը տեղում Եվ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց նոր դեմոկրատների իշխանությամբ ավելի նոր թափով են լծվել, մերձավոր արևելքում նոր ռազմավարությամբ առաջ գնալու առումով եւ իրենք առաջադրում են Անդրկովկասյան տարածաշրջանում Թուրքիայի գործոնը որպես ՆԱՏՕ-ի հիմնական ներազդեցուցիչ, համարյա դեսպան Եվ թքել են ամերիկյան մեթոդաբանության երեսին, որը Անդրկովկասում իր քայլերը կատարելիս հիմնվում է թուրքական հիմնասյունի վրա։ Իմ համար դա անընդունելի է, մանավանդ որ ամերիկյան կողմը նախ ձեռնամուխ չի լինում հայկական հարցի լուծման այնպես, ինչպես ենթադրում է նույն ամերիկյան պարտավորվածությունը, նույն անցյալ դարից մնացած, որ որոշ քաղաքական ուժեր դոշը բրոշկա սարկած քաղաքում ֆրֆռում են, չգիտեմ, քանի տարի, Սևրի դաշնագրի մասին է խոսքը կամ Վիլսոնի վճռի կամ էս կոմենկոմ, որ ասենց ասում է вечером деньги, утром деньги, вечером товар, всем понятно։ Իրանք ոչ, իրանք չեն լուծում հայկական հարցը։ Իրենք Արևմտյան Հայաստանի խնդիրը չեն լուծում, իրենք մեր անվտանգության ֆիզիկական բնաջնջումից անվտանգության հարցը չեն լուծում, բայց իրենք ուզում են մեզ ինչ որ օթում կախված ճիշտ կոկոլի պապու արտակնոցում օթում զվռնող ճանճերի պես խոստումներ տալ, որ իբրև թե գոյություն ունի ինչ որ միտեղ ինչ որ մի ժամանակատարածքային հարթությունում, որը մենակ սորոսական նեոգլոբալիստ լիբերալիստներն են տեսնում, կամ գլոբալիստ նեոլիբերալիստ ֆաշիստները, որ մի օր, մի վայրում, մի ժամանակ կա այդպիսի բան, որը կոչվում է ժողովրդավար Թուրքիա, որը ունի կատարյալ հարգանք, տածում է կատարյալ հարգանք տարբեր կրոնների փոքրամասնությունների հանդեպ, ես հիշեցնեմ, որ կար մի գեղեցիկ ժամանակ, որտեղ մենք էինք մեծամասնությունը, այսինքն մենք այդ հարցն էլ պետք է բարձրացնենք ամերիկացիների մոտ, որ այդ սիրուն խոստումներով մենք այդպես մի 7 դար մեծամասնությունից դարձել ենք փոքրամասնություն, հիմա էլ այդպես խնդրում ենք, որ մեզ իբրև թե հարգեն կոկոլիզմը դա խնդրանք է թշնամուց, ու մենք պետք չի այդ խնդրանքին գնանք։ Հիմա Կոկոլը եւ Facebook-ի կապիկը այդ թուրքական նատոյական ռազմավարության շարաչյուն ուժն են Անդրկովկասում, որոնք տանդեմ են ստեղծում Ալիևի, Էրդողանի եւ Կոկոլի միջև այնպես, որ իբրև իրենք խնդիր չունեն տազիկների հետ։ Բերլոյի ասածը, Խուճուճի ասածը, Էրատոյի, post-war Խուճուճ is Էրատո։ Այսինքն իրենք ուզում են ստեղծել այսպիսի մի պատրանք, դե յուրե եւ դե ֆակտո, ըստ որի իրենք ռուս խաղաղապահներին ասելու են դուք այստեղ անելիք չունեք։ Ռուսական կողմը ԵԱԿ երրահամանախագահողների շրջանակով անելիք չունի եւ ռուս խաղաղապահները ֆիզիկապես Հայաստան ու Արցախի տարածքում Շուշիում անելիք չունեն։ Միևնույն ժամանակ Այսինքն իրենք են հենց տանում պրոթուրքական քաղաքականություն, միևնույն ժամանակ իրականացնելով ինֆոդաշտի այնպիսի կեղտոտում, ախտոտացում, ասեմ, ոնց ասեմ, ըստ որի հայկական հասարակությունը, որտեղ էլ որ գտնվելիս լինի, սկսի տածել իրապես հակառուսական մեծ այսպես էմոցիոնալ ալիք։
Այսինքն ֆրանսիական պատվիրակությանը չեն թույլ տալիս մտնել Արցախ, իրանք ուզում են շուռ տան դա ռուսների վրա։ Ամեն ինչ ուզում են շուռ տան ռուսների վրա։ Բարի երեկո Անգելիկա ջան։ Որպեսի կամաց Ռուսաստանը դուրս անեն։ Սա եղել է, մնում է եւ կշարունակվի որքանով որ այս էշերը ինչ են ասում, ապահովագրված դեմոկրատ էշերի կողմից, իսկ ամերիկյան դեմոկրատների նշանը է դա։ Քանի դեռ իշխանության են, իրենք շարունակելու են այս հետաքրքիր բրիտանա-թուրքական տակտիկան։ Եվ այս ամենը իրապես համընկնում է ընդհանուր Ռուսաստանի Դաշնությունը մեծ օղակի մեջ դնելու եւ նորովի հակառուսական տենդենսը ստեղծելու քաղաքականության հետ կոլեկտիվ արևմուտքի կողմից։ Որտեղ իրենք նաև մղում են ցանկացած կամուրջների վերացում, ասենք հետաքրքիր տանդեմ կա Գերմանիա, Ֆրանսիա, Ռուսաստանի Դաշնություն հարաբերություններում, կա հետաքրքիր տանդեմ, կա Զապոլիսիա, այնտեղ էլ, եւ կա արտաքնապես արևմտյան բլոկ ընդդեմ Ռուսաստանի Դաշնության, իբրև թե Բախում։ Իրականում արդեն վերջին 20-30 տարիների ընթացքում Ֆրանսիան եւ Գերմանիան ցանկանում են համատեղ ուժերով ստեղծել անկախ եվրոմիութենական բանակ։ Կամ այնպիսի մի կոնտինգենտ ռազմական, որը կարող է չսահմանափակվել ՆԱՏՕ-ի նախանշած ինչ-ինչ օպերացիաներով։ Այսինքն գոնե սկզբի համար առանց բախման գնալու ՆԱՏՕ ինչ-որ կանոնադրության հետ իրենք ունենան ինչ-որ սուվերեն կերպով այս կամ այն տիրույթներում միջամտելու հնարավորություն։ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ Բրիտանիան չեն ցանկանում դա իրագործել, Թուրքիան առավել եւս։ Եվ ստացվում է այսպես, որ երկրորդ համաշխարհային պատերազմի արդյունքների հիման վրա ստեղծված հետաքրքիր Ամերիկայի Միացյալ Նահանգների Գերմանիայի միջև հարաբերությունները, որտեղ վերջինս գտնվում է կատարյալ կախվածության մեջ ԱՄՆ-ի օքեյներից, դաբրոներից, հատկապես ուժային ոլորտում, հստակ, այսպես ակնհայտորեն իր հայտարարություններում տանում է պրո-նատոյական գիծը, պրո-ամերիկամետ գիծը, իսկ այդ նշածը զակուլիսի է, որտեղ նաև որոշակի դերակատարում ունի Ռուսաստանի Դաշնությունը, ֆրանսիական միջամտությամբ երբեմն նաև իտալական, հունական, վարում են այդ անկախ Եվրոմիության հետաքրքիր գաղափարախոսությունը, որպեսզի հնարավորություն ունենա Եվրոմիությունը անկախ քաղաքականություն վարել Չինաստանի ու ԱՄՆ-ից անկախ։ Այդ ուղղվածությունը դեռևս տկար հիմքերի վրա է գտնվում։ Եվ որքանով որ խորանում եւ խճճվում է մերձավոր արևելքի կոնֆլիկտները եւ դրանց համալրվում է արդեն իսկ վերարտնացող Աֆղանստանի խնդիրը, մենք կտեսնենք վերարտնացում Եմենում, կտեսնենք վերարտնացում Լիբիայում։ Մենք կտեսնենք շարունակական քաոս, այնքանով տկար է մնում այդ նույն Եվրոմիությունը։ Մեծ այս գեոքաղաքական նոր շարժերի տենդենսում մենք հիմա ունեցանք հետաքրքիր մի շարժ, երբ որ շատ ագրեսիվ կերպով արևմուտքը ձեռնամուխ է լինում Արայիկ եւ Կոկոլ համադրությամբ առաջ տանել Անդրկովկասում Թուրքիայի միջնորդավորմամբ ՆԱՏՕ-ի մշտական ներկայություն այնպես, որ դուրս են գալիս ռուս խաղաղապահները եւ ի վերջո ռուսական ռազմաբազան Հայաստանից։ Այս առումով շատ ճշգրիտ ձևով է նկարագրել այսօրվա Արայիկի զեղումը Հրանտ Մելիք Շահնազարյանը, կարդամ, ուրեմն ասում է պատերազմի ավարտից քիչ անց Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանն աչուձախ էր վազում ու խնդրում իրեն փոխարինող գտնեն։ Դա այնպես էր ներկայացվում, իբր ինքը պատրաստ է կրել իր բաժին պատասխանատվությունը պարտության համար ու իշխանությունը զիջել իրենից ավելի կարող ուժերի։ Խելացի մարդիկ սակայն այն ժամանակ բացատրեցին, որ այդ իրավիճակում հրաժարական տալը երկրորդ դավաճանություն կլիներ, որի արդյունքում ընդհանրապես կասկածի տակ կդրվեր Արցախում այլ նախագահ ունենալու հնարավորությունը։ Բացի դրանից Արայիկին հասկացրին, որ ինքը պարտավոր է մնալ ու ուտել իր ու Նիկոլի եփած ճաշը։ Արայիկին այն ժամանակ պահելը, ճիշտն ասած հիմա էլ, անհրաժեշտություն էր, որ առաջին հերթին հենց Արցախի պետականությանն էր անհրաժեշտ։ Բայց երևում է, որ այդ անհրաժեշտությունն այլ ենթադրություններ անելու առիթ է տվել Արցախի գործող նախագահին։
Մարդը սկսել է մտածել, որ դե երևի ճիշտն ինքն էր էլի, որ այսքանից հետո իրեն դեռ պարոն նախագահով են դիմում, որ իշխանությունը դեռ իր ձեռքում է, ավելին Արայիկը վերադարձել է իր հին ու փորձված մեթոդներին ու էլի տակ տեղավորվել Դավաճան Նիկոլի համապատասխան տեղում։ Հիմա էլ նստած մեծ խոսում է, թե չկամեցող մարդիկ խաղում են Արցախի ճակատագրի հետ, ուրեմն ինքը շարունակում է հետևողականորեն կազմաքանդել Արցախի պետականությունը, կործանել ամեն ինչ, ու այդքանից հետո ուրիշներին է չկամեցող անվանում ստորը։ Այս ամեն ինչն իհարկե այսպես չի մնա, Դավաճանն էլ իր հարճերն էլ խստագույնս պատժվելու են, նրանք ապագա չունեն հայոց հողի վրա, բայց մինչ ահագին մտածելու բան ունենք բոլորս։ Կրկնում եմ, Արայիկի այս հայտարարությունը, այս որակի, հետո այդ աղմաղ վաղոյի աչք կապելը ադրբեջանական զորքի առաջ խաղացման կապակցությամբ, կապանի ուղղությամբ, երբ որ նրանց ճանապարհը ուղին փակում են ռուս սահմանապահները։ Այս ամենը կատարվում է Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցից հետո Սպուտնիկին տրված Ռուսաստանի Դաշնությունում, որը տեղի ունենում այն օրվանից հետո կամ նույն օրը, երբ որ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը հանդիպում է այդ անասունի հետ, այդ Քորանտերի Լևոն Տեր-Պետրոսյանի հետ է հանդիպում եւ Արևմուտքը շարունակում է իր ուղեգիծը գծել Իրանի շուրջը, ես չեմ ուզում շատ շեղվել գնալ Իրանի վրա, չնայած ինքը շատ կարեւոր է, որովհետեւ սա այդ կալցոյի շարունակությունն է։ Ամերիկյան եւ իսրայելյան establishment-ը, ինչպես նաեւ բրիտանական, ինչպես նաեւ թուրքական, որը ամենևին ոչ Էրդողանը ներկայացնում, ոչ Դավութ Օղլուն, իրենք գիտեն, որ ժամանակային փոքր պատուհան է մնացել Իրանի դեմ ինչ-ինչ գործողություններ իրականացնելու համար կամ առնվազն նոր քաոսային կետեր սկսելու կամ եղածները չափազանց նոր թափով թեժացնելու համար։ Եվ այնքանով, որքանով վարվում են բավականին սուր եւ բավականին բազմաբովանդակ, ուղղակի արդեն լրահոսին հետևելը 24 ժամներ կարծես չի հերիքում, բանակցություններ, նույն եվրոպական պետությունների եւ Սաուդական Արաբիայի, Իսրայելի միջև Իրանի առումով, կամ Իրանի հետաքրքիր առ եւ տալը ՄԱԿ-ի որոշակի մարմինների հետ հանձին միջազգային դատարանի ԱՄՆ-ի սանկցիաների առումով եւ վերջերս այսօր էլ դիմել է ՄԱԿ-ին Իսրայելի պատերազմական հռետորաբանությունը սաստելու նպատակով եւ այլն, սրա հետ միասին որոշակի ռազմական եւ ռազմաքաղաքական շարժեր տեղի են ունենում, այսինքն իսկապես դիրքավորում է տեղի ունենում եւ Նավալնիի միջոցով Ռուսաստանի Դաշնությունում նավակը ճոճելը, ներքաղաքական կայունության նավակը ճոճելը ինքը շատ մեծ գույժ է։ Ոչ թե Պուտինյան իշխանության համար պետք չի այդպես անձնավորված տեսնել։ Ցանկացած ապակայունացում, ցանկացած քաոսայնացում մեզ բերելու է շատ ավելի բարդ խնդիրների առջև, քան մենք երբևէ մեր կաշվի վրա զգացել ենք նույն 90-ականների կոնյունկտուրայով կամ այն ինչին մենք ականատես ենք լինում Մերձավոր Արևելքում եւ այլուր գունավոր հեղափոխությունների առումով։ Այսինքն եթե դուք տեսնեք, թե այս ժամանակաշրջանի թվայնացված դարում ինֆորմացիոն պատերազմի հետաքրքիր նոր բավականին ագրեսիվ եւ մարդկայնությունը ոչնչացնող իսկապես գործիքակազմով վարվող հեղափոխություններից հետո ինչեր են տեղի ունենում նույն այն Սիրիայում, նույն տեսեք մեր Արցախում ինչ տեղի ունեցավ, նույն Ուկրաինայում դուք հասկացեք այդ բոլոր էլեմենտները կենտրոնացված Ռուսաստանի Դաշնության տարածքում։ Դուք մեկ պատկերացրեք Հյուսիսային Կովկասը, դուք պատկերացրեք Կենտրոնական Ասիան, դուք պատկերացրեք Կուրիլի վերաբերյալ Ճապոնիայի կատարած հայտարարությունները, որը հեռավոր արևելքի հատույթով է սպառնալիք ներկայացնում Ռուսաստանի Դաշնության համար, դուք պատկերացրեք Ռուսաստանի Դաշնության արևմտյան սահմաններից Կալինինգրադի առումով, Բելարուսի առումով, Մոլդովայի առումով սրացումները Ռուսաստանի Դաշնության դեմ եւ շարունակվող եւ ընդհարցակվող ՆԱՏՕ-ի գործողությունները, Իսլանդիայի, Նորվեգիայի, Դանիայի հյուսիսային ծովում եւ անդին գտնվող Ռուսաստանի Դաշնության հյուսիսում արդեն այն տարածքներում, ծովային տարածքներում, որտեղ որոշակի ռազմական գործողություններ իրականացնելու նկրտումներից ելնելով վերջին 8 տարիների ընթացքում Ամերիկայի Միացյալ Նահանգները ուժեղացրել են եւ անգամ երբեմն ամբողջովին վերականգնել են դեռևս երկրորդ համաշխարհային պատերազմից հետո նացիստների կողմից սկզբում կառուցված հետո փակ մնացած ռազմաբազաներ։ Պատերազմի վտանգը սպառնալիքը Ռուսաստանի Դաշնության դեմ ինքը խուճուճի ասած ավելին է քան երբևէ
Եթե դա համադրենք ԼՏՊ անասունի կոդի հետ, մենք տեսնում ենք իսկապես այս Բաբելոնի աշտարակաշինարարները ընդդեմ ինչ որ քաղաքակրթական այլ կենսակերպ պահանջող ուժի դեմ, որի մեջ ընկնում ենք մենք, կամա թե ակամա։ Այդ իսկ պատճառով ես ոմանց հետ խորհրդակցել եմ Հայաստանի Հանրապետության ներսում քաղաքական ուժեր եւ այլ ներկայացուցիչներ, նույն դիմադիր դաշտում, ես հասկացա, որ Ռոբերտ Քոչարյանի ելույթը երեկվա շատերը ընկալել եւ վերցանել են ներքաղաքական հարթույթում։ Ես փորձամ մի տեսակ ավելի այլ պրիզմայից դա դիտարկել։ Այսինքն դիտարկեմ հենց այս աշխարհակաղակական նոր ստեղծված բախման գծի եզրույթում, որովհետև պատահականություններ չեն լինում, հատկապես երբ որ խոսում ենք այսօրվա Մոսկվայի տրամադրվածությունների մասին, թե ինչպես են իրենք պատկերացնում Ռուսաստանի Դաշնության դիրքավորումը միջազգային հանրության շարքերում։ Ես նշել էի մյուս լայվում, որ օրինակ Նավալնիի դատավարության ժամանակ արևմտյան դիվանագիտական ներկայացուցիչների 33 նատոյական անդամ պետությունների այսպես ասած քաղաքացիական ակցիա, որը իրանք իրավունք չունեն իրականացնելու, իր մեջ ուներ Ռուսաստանի Դաշնությանը նսեմացնող տարրեր։ Այսինքն դրանով իրենք ցանկանում են ներկայացնել Ռուսաստանի Դաշնությանը որպես աշխարհակաղակական խնդիրներ լուծելու անընդունակ երկրորդական մի պետություն, որը Օբամայի դրվածքն էր։ Եվ հիմա մենք ունենք Օբամայի էշերի հավաքածուն դեմոկրատների ճերմակ տանը, սպիտակ տանը ամերիկյան, իրենք այդ attitude-ը, իրենք այդ պահվածքը ունեն Ռուսաստանի Դաշնության հանդեպ։ Եվ ցանկացած Ռուսաստանի Դաշնության այլ զարգացում, որ իրենք ավելի բարձր են բարձրացել այս վերջին 4-5 տարիների ընթացքում, իրենք ոչ թե վերագրում են Ռուսաստանի Դաշնության կատարած բարդագույն աշխատանքին, այլ վերագրում են Տրամպի վատ լինելուն։ Ինչը այդքան էլ այդպես չէ, նրանք օբյեկտիվորեն չեն գնահատում իրավիճակը եւ դա արդեն իսկ սկսում է նույն ներքաղաքական խնդիրներում իրենց դեմ գործել, որտեղ պետք է կարողանան օբյեկտիվորեն գնահատել, իրենց մոտ մի քիչ կա այդ իրողությունից կտրված լինելու էլեմենտը, որովհետև չափազանց մեծ կախվածություն ունեն տրանսնացիոնալ այն կորպորացիաների պահվածքից վարվելակերպից, որոնք բավականին երկար տարիներ է արդեն այս միջազգային պատերազմ ընդդեմ ահաբեկիչների եւ այլ հիմնականում արհեստական օրակարգերի, որոնց նպատակը ամենևին տևական եւ կառուցողական խաղաղության պայմանների ստեղծումը չէ, այլ անընդհատ շարունակվող խորացող տնտեսական ճգնաժամն է այնպես, որպեսի վերջում տանուլ տվող իհայտ գան որպես Չինաստանը, Ռուսաստանի Դաշնությունը, այլ մեծ հասարակություններ, որոնք կարող են, կրկնում եմ, քաղաքակրթական մարտահրավեր նետել արևմտյան բլոկին, քաոսային վիճակում են գտնվում։ Այդ իսկ պատճառով այս օրերին Ռոբերտ Քոչարյանի այնտեղ կատարած այցը, այն մամլոմիջոցը, որտեղ նա տալիս է հարցազրույց, ռուսական Սպուտնիկը, որը դրանից մեկ օր առաջ մեր շատ սիրելի Ջեն Պսակի կողմից նկարագրվել էր որպես ռուսական պրոպագանդայի, չգիտեմ ինչ, էսկոմենկոմ, то есть им нам нельзя այդ ձևով, եւ նայենք դա համադրենք նաեւ իր կատարած հայտարարությունը, ես համենայն դեպս այդ ձևով կատարեցի, ոչ միայն Պուտինի Դավոսում կատարած հայտարարության շարունակություն որպես, այլ կար նաեւ Ստանիսլավ Զասի հայտարարությունը, որը ուղղված էր ՀԱՊԿ կոլեկտիվ անվտանգության համակարգին, այն առումով, որ ցանկացած վարձկանների խմբավորում ՀԱՊԿ ցանկացած երկրի սահմանների մերձակայքում կամ ներսում դիտարկվելու է ՀԱՊԿ-ի կողմից, որպես ՀԱՊԿ-ի անդամ երկրների կոլեկտիվ անվտանգության սպառնալիք։ Այս հայտարարությունը ինքը շատ հզոր հղում էր նույն Ղազախստանին, նույն Բելոռուսին, եւ ինչ որ դիմվում է Ղազախստանին, դա վերարտադրվում է կենտրոնական Ասիայի այլ երկրներում, որոնք պարտադիր չէ որ ՀԱՊԿ-ի անդամ երկիր լինեն, սակայն այնտեղ կար կոնկրետ հակաթուրքական պասիլ։ Ոչ միայն հակաադրբեջանական, Ադրբեջան չկա որպես այդպիսին, Ադրբեջանի սուվերենությունը անկում է ապրել։
Նույն ձևով Արայիկը, Կապիկը Facebook-ի եւ Կոկոլիկը Հայաստանից իրենք Հայաստանի եւ Արցախի սուվերենությունը դրել են թուրքական զոհասեղանին։ Թուրքիան բրիտանա-ամերիկյան մեծ խաղի հիմնական դրույքն է, որին Ռուսաստանի Դաշնությունը փորձում է ակցիանի մեջ պահել S-400-ի համակարգը բոլորի կոկորդին կանգնացնելով եւ թույլ չտալով ընդլայնված ռազմական գործողությունների օրակարգ այն նշածս բոլոր սահմաններով։ Բելարուսն էլ է դրա մեջ մտնում։ Բելարուս, Մոլդովա, Ուկրաինա, Վրաստան ցանկանում են Հայաստան եւ դեռ այն ցանկանում են Հայաստան, Արցախ, Ադրբեջան, այնտեղից անդին գնում է Ղազախստան, մնացած կենտրոնական Ասիայի երկրները։ Հատկապես շեշտում է Ղազախստանի, Қырғызստանի գործոնը, որոնք երկուսը ընդհանուր սահմաններ ունեն Չինաստանի այն հատվածի հետ, որտեղ բնակվում են ուйղուրները, որոնց Ամերիկայի Միացյալ Նահանգները հանել է ահաբեկչական կազմակերպությունների ցանկից, եւ որոնք ակտիվորեն ներգործվում են, ներթափանցվում են տարածաշրջանում եւ էքստրադիցիայի են ենթարկվում Թուրքիայի եւ Չինաստանի միջև միայն որոշ տարեր։ Ես կոնկրետ տեսնում եմ այդ ուйղուրների մեխանիզմը էքստրադիցիայի վակցինաների դիմաց Չինաստանի գործոնը եւ S-400-ը որպես Ռուսաստանի գործոն արևմուտքի առաջ խաղացումը, մի տեսակ ակցանելու, հապաղեցնելու, դանդաղեցնելու մեխանիզմ։ Եվ այս հատույթում ելույթ է ունենում Ռոբերտ Քոչարյանը Սպուտնիկի ալիքից։ Ես դա չէի անվանի Հայաստանի ներքաղաքական դաշտին ուղված հղում։ Ես այդպես չընկալեցի դա։ Ես հասկանում եմ, որ Հայաստանի ներսում ապրումները շատ կտրուկ են մեղմ ասած, որովհետև իրապես ֆորս մաժորային իրավիճակ է, իսկապես կարծես ամբողջ ազգով սենց intensive care unit-ում պարկած լինենք, կներեք intensive care-ը չգիտեմ հայերեն ինչպես է, ու կոմայի մեջ էլ չենք։ Ինչպես շարունակվող, սենց այն որ չես կարողանում անջատվես դրանից, բայց նաև դու ուժ չունես, վեր կենաս, այդ սաղդ սիստեմաներ այդ բանը սփրթես գնաս։ Մեզ այտենց կիսակոմատոզ վիճակի մեջ, տանջահարության ու այդպիսին է բրիտանական փափուկ ուժ կոչված անասունությունը։ Այ կեղծ ինֆորմացիոն դաշտը, կեղծ տեխնոլոգիաները, կեղծ օրակարգերը իրենք մեր հասարակության այդ վիճակին են բերել։ Եվ որ դու այդ վիճակի մեջ ես, դու ցանկացած բան, որ գալիս է քո այդ 4 կողմը, դու հավերակենդանացման բաժանմունք։ Դու օքսիգեն ես ուզում, դու օքսիգոնը հայերեն, օքսիգոնը թթվածինն ես դու փնտրում, ու քեզ քիչ է։ Ես այդպես դիտարկեցի որոշ շատ հարգելի անձանց կողմից գնահատականը, ավելին էին ուզում, ես դա հասկացա։ Ես դա կդիտարկեմ Հայաստանի ներքաղաքական դաշտում գնացող ցավոք սրտի շատ երկար տևող, ցավոք սրտի այդպես էլ դեպի միասնականություն չտանող քաղաքական բանակցությունները եւ այլն, որոշ քաղաքական ուժերի դեպքում իրանց քաղաքական բանակցություն անվանել կոմպլիմենտ կլներ, որտեղ իրանք պրոստը գեղցի գավառամիտ անասուններ են փողի մեռած, ցավում եմ, որ իրանց նույն շարքում պետքա դասեմ ինչ որ իսկապես ռահվիրաներին, բայց այդ ունենք այդ ինչ որ ունենք, բայց այդ նշածս աշխարհաքաղաքական շարժերը, եթե փորձեմ այսպես հապավման բերել դնել, ես ավելի տեսա որպես ընդհանրություն ունեցող տար իր խոսքերի հետ, քան զուտ հայկական ներքաղաքական երևույթները։ Արևմուտքը մեզ դնում է այնպիսի իրավիճակի առջև, որ չգիտես ինչու մենք պարտավոր ենք ընտրել իրենց եւ Ռուսաստանի Դաշնության միջև։ Իրենք չեն հարգում մեր սուվերենությունը։ Իրենք չեն հարգում մեր ազգային արժեհամակարգի հնությունը լավ առումով, իմաստնությունը, հատկապես այն առումով, որ այդ իմաստությանը ժամանակ է հարկավոր, որ կարողանա ինքնավերագտնել։ Այդ սորոսական պատոկը, այդ իբր թե արևմտյան, իբր թե արժեքներ, այդ ազատություն, ռադիոկայանի, առաջին AM-ի անասուն բեղլո, մեղլո, բանդա ներկայացնելը որպես կատարյալ ժողովրդավարական, ազգը ազատող գաղափարախոսություններ, դա իրապես աղերս չունեն եվրոպական, դասական, ժողովրդավարական մոդելների հետ, ընդ որում խոսելիս լինենք պարլամենտարիզմի, թե նախագահական ֆորմայի հետ,
որևէ սորոսական անասունություն, ես հենց ուժդիվ չեմ կարա բանանեմ, ես երեկել եմ շեշտել, ինքը ոնց ասեմ, ժողովրդավարության հետ աղերս ունի այնքան, իրական իսկապես homegrown, հա, մեր ինքնաբուխ տունը սարքած այսպես, ոնց McDonald's-ը լինի, ին տունը սարքած թոների խորովածի տեղը, քեզ այդ McDonald's բերեն, ասեն էսա, կարան խորոված թոներից հայկական, հալալ զուլալ արագացի լեռներում արածած ոչխարի խորոված No, ոնց որ սատանեն գա քեզ աստվածաշունչ տասի, ես իմ edition-ն է։ Մենք ժամանակ չենք ունեցել, որպեսզի մեր երկու պատերազմներից հետո կարողանայինք մեզ վերագտնել մեր հասարակության ճիշտ դասակարգումը իրականացնել, որպեսզի մենք ունենանք իսկապես պետական ինստիտուցիոնալ այնպիսի կազմակերպված համակարգ, որը ընթեռնելի է հասարակության բոլոր շերտերի համար, որը ստեղծում է այդ շերտերի միջև որոշակի իսկապես թթվածնային միջանցքներ, որտեղ իրար ատելու փոխարեն այս շերտերը կարողանում են իրար լսել, դա չի նշանակում իրար հետ համակերպվել, սխալների հետ համակերպվել, այլ մենք մեզնից տարանջատում են լսելու ընդունակությունը, մեզնից ստեղծում են այնպիսի պարակված հասարակություն, որը իրար լսելու ընդունակություն չունի, ու եթե դու իրար չես լսում, ու մի կողմը անընդհատ տանում է այդ պարակչողական գործունեությունը, հա, ինքը անընդհատ ինֆոդաշտը լցնում է, մենք թույլավորվում ենք դրանից։ Դա տեխնոլոգիա է կոնկրետ։ Դա հոգեբանորեն մշակված տեխնոլոգիա է, որը մի քանի դարաշրջանի ու չասեմ ինչ ահռելի չափի գումարների ներդրման հետևանք է։ Մենք էլ պետք է դա զարգացնենք։ Այսինքն մենք թույլ վիճակում մեզ գալիս գտնա մի հատ ավելի ուժեղ, որպեսի օգտագործի մի հատ ուրիշ ուժեղի դեմ, որտեվ ինքը այնքան ուժ չունի, որ այդ ուժեղի դեմ գնա ինքը ուղակի ինչ որ գործունեություն իրականացնի։ Մաքսիմում կարա մի հատ կապիկ ստեղծի, որը կանգնում է դատավարության դահլիճում նավալ, ինչ սրտիկները անում կնոջի բան, սենց բան, ինչ որ TikTok-ային անասունություն։ Էդ է իր թափը, այդ թափը իր ուդարի, որ Ռուսաստանի խփում է, իր ուդարը մինչև գնում հասնում է Ռուսաստանին, դառնում է մի հատ նավալ միջոք, այսինքն սրտիկով։ Բայց այդ ուդարը որպեսի չերեզ ինձ անցնի հասնի Ռուսաստան, ես տալիս եմ Արցախի 80%, ես տալիս եմ 3 սերունդ տղամարդ 6000-ից 7000 զոհով, զոհերի թիվն էլ չեն ասում, ես տալիս եմ կատարյալ մի հատ ինքնասպանական մի ամբողջ միսիա իր ձեռքը, արժեր դա։ Եվ վաղուց այդ ինֆորմացիոն դաշտը, այդ որ կենտրոնական Ասիան է, այդ Նազարբայևը, որը դեռևս 3 Թուրքիայի պաշտպանության նախարարության հետ ընդարձակված ռազմական համագործակցության համաձայնագիր է կնքում, Ադրբեջանի ինչ ռազմական ստորաբաժանումներ վերապատրաստման դասընթացների են մասնակցում Թուրքիայում, այսինքն Թուրքիան մտնում է այն տերիտորիա, որը Ռուսաստանինն է, եւ Ռուսաստանն է տերիտորիաները ստեղծել վերջի եւ դա է ճշմարտությունը։ Ու մենք պետք է զոհաբերվենք հանուն այս ամեն ինչի, այդ դաշտը, այդ չերեզ Լոնդոն Թուրքիայի բայրակտարներ առնող Ուկրաինայի դաշտը, Բելարուսիայի Լուկաշենկոն, որ չերեզ Ալիև Էրդողանից ինչ-ինչ առավելություններ է ստանում, Մոլդովայի նորահայտ անասունուհին սորոսական, որը եւս Թուրքիային ազատ մուտք է խոստանում, որպես Տրանսնեստրիան իրենով սարքի եւ այլն, նույն ձևով գործում է Ճապոնիան։ Այս ընդարձակված սահմանը, այս, ни туда, ни сюда, հա, այս ամբողջ նշածը սահմանագիծը, այդ արևմուտքն է ասել, ընտրեք, կամ մենք ենք, կամ ռուսները, կամ դուք մեզ հետ եք, կամ դուք մեր դեմ եք, Ռուսաստանի հետ լինելը ես վերցանում եմ, որպես իմ դեմ լինել, Նրանք են ստեղծել այդ բարիերը եւ դա կոմունիկացիոն մեծ սխալ է եւ բնականաբար աղերս անգամ չունի հենց նույն արևմուտքի ինքնահռչակ ինքնանկարագրի հետ իրենք շատ են սիրում իրենց ներկայացնել իրենց որպես խաղաղության աղավնի որպես տարատեսակ կողմերի միջև այսպես նոր ինչպես խաղաղ համակեցություն ստեղծող ուժ քահանաներ, որոնք եկել են մեզ խաղաղություն քարոզեն, առաքյալներ եւ այլն։ Իրենք ընդունակություն չունեն ուժերի հետ, որոնք իսկապես իրենց ընդունակ են մարտահրավեր ունեցել, հավասարը հավասարի հետ դաշտում խոսել։ Իրենք չեն կարողանում բարձրանալ ռինգ եւ նույն կանոններով խաղալ դեմ առ դեմ կանգնելով, ոնց որ բոքսի մեջ պետք է միշտ աչքերին նայես։ Մեջքով ֆռալում է քո օպոնենտը մեջքից խփում է, դա համարվում է կոպիտ խախտում։
Արևմտյան բլոկը անընդունակ է իր իսկ քարոզածը իրականացնել միջազգային հարաբերությունների մակարդակով, դրա համար օգտագործում է փոքրիկ սատելիտներ, փոքրիկ էշեր, ավանակներ, արայիկներ հարության եւ կոկոլիկներ։ Եվ այդ ամբողջ դաշտը, այդ կենտրոնական Ասիա, Ուկրաինա, Մոլդովա այս կոմենկոմ առաջին անգամ երեք լսեց մի ղեկավարի, որ իրանց լեզվով է խոսում, մենք բոլորս այդ էպոխայի մարդիկ ենք։ Նույնիսկ իմ երեխեքը արտերկրում ծնված, այդ էպոխայի երեխեք են, այն 90-ականները, որ մենք ենք տեսել։ Սառը պատերազմի, այսպես կոչված ավարտը ճակերտա, որ ես գտնում ինքը չի ավարտվել, ինքը անցել է տաքացող փուլի։ Ու ինքը որպես այդպեսին երկրորդ համաշխարհայինի շարունակությունն է, այդ իսկ պատճառով արևմուտքը լծված է երկրորդ համաշխարհայինի արդյունքները վերաքննելու գործին։ Ամեն կերպ, այսինքն there is no fair play, ամեն կերպ ինքը խախտում է ազնիվ խաղի կանոնները։ Հանկարծ գալիս է մի առաջնորդ, որը այդ էպոխայի մարդ է, and his grasp, իր ամբողջ այդ ներկայացնում է այդ ողջ էպոխան, իր բոլոր տարաձայնություններով եւ ընդհանրություններով։ Եվ Սպուտնիկ Ռուսաստանից ինքը այսպես կոչված ջինը շշից դուրս անեց։ Ինքը ասաց Ռոսիա ասաց, բայց շատ ուրիշ կոնյունկտուրայով, ու ես չեմ ցանկանում, որպեսի իր խոսքերը ներկայացվեն որպես սովետական միություն է ստեղծվում կամ բան, ես երևի հիասթափեցրածել կլինեմ այդ երեք էլ հենց այսպես կոչված միացյալ ուժ Ռուսաստանի հետ էսկոմենկով, որտեղ այնտեղ կան տարրեր, որոնք պատկերացնում են Ռուսաստանի հետ նոր ռազմավարական ուժ դառնալու հրամայականը, որպես սովետական միություն վերադառնալու ինչ-որ մի ախտանիշ, որովհետև դա էլ իրանց ծանոթ կոնյունկտուրան, անդե մարդիկ կան, որ ուզում ոչի բան չանեն, հենց վեր ընկնեն, այսպես ասած Ռուսաստանի, չասեմ ինչը պաչի կանեն, ու տես դառնան ԽՍՀՄ-ի չգիտեմ ինչ։ Ոչ Պուտինի իր ելույթներում, ոչ էլ երեկվա Քոչարյանի հայտարարության մեջ դուք չեք տեսնի սովետական միության վերարտադրում։ Ահագին աշխատանք է տարվել, հսկայական աշխատանք, բազմամակարդակ։ Եվ իր առումով միջազգային մի ողջ, այսպես ուղղվածություն cover անող ինչպես է, ծածկող, բազմակողմանի, որը սկսում է ի հայտ գալ, այսինքն այդ քաղաքակրթությունների բախման շեմին, ինքը դուրս է գալիս, ասում է Ռոսիա։ Ու այս հիմա այդ իր հարցազրույցի այդ վերջին կետից եմ սկսելու դեպի հետ գալ, որտեվ բոլորը այդտեղ էին հագել։ Всё, մենք մտնում ենք Ռուսաստան մտնելու մասին չի խոսքը։ Մենք այսօր գալիս ենք դեմ հանդիման ռուս-թուրքական պատերազմի։ Թուրքիային ինչ որ պահ թե Իրանը, թե Ռուսաստանի Դաշնությունը, թե Չինաստանը ստիպելու են, այդպես ասել, или мы, или они։ Ուտեղ լինելու է բախումը, ու այդ բախումը any moment-ն է, ու ամեն վարքյան ինքը կարա գա ու մեր դուրը թակի, հենց իմենը Նախիջևանի կողմից, հենց իմենը Հայաստանի սահմանների կողմից, ու մեզ պետք է լինելու ռազմավարական գործընկերություն այնպես, որը աներկբայ է, որը անքակտելի է, որը հարցական նշանների տեղ չի թողնում, որովհետև եթե մենք տարերային պատերազմի առջև ենք կանգնած, մենք չենք կարող ռազմավարական գործընկերոջ հետ բաց հարցերի լուսանցքներ թողնելով գնալ ինչ-որ պատերազմի եւ խոսքը մենակ մեզ չի վերաբերվում։ Երեք իր այդ արտահայտությամբ այն մնացած նշածս երկրներն պետք է ասեն Ռուսաստանի Դաշնությանը, որ կողմ ենք մենք նայում։ Եվ ինքը ցիտեց Պուտինի այդ հայտնի խոսքին։ Նրանք ով ցանկանում են սովետական միության վերադարձը, անուղեղ են։ Նրանք ովքեր ցնծում են սովետական միության անկման, փլուզման վրա, նրանք անսիրտ են։ Եվ դերևս այդ պահին ինքը իր հարցազրույցի երբ որ այդ ասեց, ես միանգամից մտքիս մեջ ասոցիացիա տարա Եվրոմիության ստեղծման գաղափարի հետ, որը հաջորդել էր երկրորդ համաշխարհայինի այդ կատաստրոֆիկ քաոսային արդյունքներին։ Եվ դրանից հետո ինքն էլ նշեց, ասաց կան բազում օրինակներ, եւ այդ օրինակներից ամենացայտունը Եվրոմիությունն է,
որովհետև Եվրոմիությունը ինքը ինչ էր երկրորդ համաշխարհայինից հետո ամբողջովին փլուզված տարածաշրջան, կիսաբնաջնջված, կիսաքանդ, անհասկանալի տնտեսական զարգացման ուղենիշներով, պահանջվող պետությունների միջև փոխհարաբերակցվելու առողջության պայմանները ապահովող ներդաշնակության որոշակի ցուցանիշներից զուրկ եւ իրենք կամաց սկսեցին կառուցել տնտեսական ընդհանուր շուկա, մաքսային միություն, մաքսայինից հետո ընդհանուր շուկա, ընդ որում ամբողջական ոլորտները չէր այնտեղ ընդգրկված, կամաց սկզբում էներգետիկ դաշտում իրար հետ աշխատելով, արդյունաբերական դաշտում եւ այլն, եւ մինչեւ հիմա գնում որոշակի կոչվում է հարմոնիզացիա, ներդաշնակեցման գործընթաց։ Եվ հետաքրքիր Եվրոմիության մոդելում հետաքրքիր է արտաքին քաղաքականության դաշտը սուվերեն պետությունների կողմից կառավարելու գործոնները։ Շատ հետաքրքիր է իրենց փոխհարաբերակցությունը ֆինանսատնտեսական խնդիրներում եւ այլն, ոլորտ։ Եվ երբ որ նա տարավ զուգահեռը այդ միության կապակցությամբ, ես դա ողջունելի եմ համարում։ Ես այդտեղից ամենևին չի կատարի այնպիսի եզրահանգում, որ սա նշանակում է, որ մենք Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ Եվրոմիության կամ մեկ այլ պետության կամ պետությունների բլոկի հետ չենք վարելու անկախ արտաքին քաղաքական հարաբերություններ։ Ընդհակառակը մենք կարող ենք որոշ տեսլականներ համակարգել միասին, հատկապես էներգետիկ դաշտը, որը դարձավ մեր աղետի հիմնական շարժառիթը, եւ այդտեղ մենք իրապես կարիք ունեինք նման արտաքին քաղաքական դիվանագիտական հիմնասյունի, մենք նավթագազային լոբինգում ներկայանալու խնդիր ունենք։ Հենց մենք, հենց Հայաստանը։ Մեր անվտանգության տեսլականը նավթի եւ գազի դիմաց չվաճառելու կոնցեպտը աշխարհին լսելի դարձնելու խնդիր ունենք։ Ես այդտեղ չեմ գիտակցում, որ եթե մենք ուղակի լինենք փոխհարաբերակցության մեջ Բրիտանիայի կամ ԱՄՆ-ի հետ ունենալով այն իրավիճակը, որը ունենք, մենք կարողանանք հասանելի եւ լսելի լինել։ Եվ կունենանք այդ ռեսուրսը, որը միաժամանակ եւ անկախ ձևով եւ համաչափորեն գործում է թե Կրեմլի հետ լոբինգի հրամայականի դաշտում, ընդդեմ թուրք-ադրբեջանական, այնտեղ որոշ ուրիշ էթնիկ խումբ կա, նավթային գազային շահերի, միևնույն ժամանակ տանելով նույն լոբիստական ակտիվությունը նույն Լոնդոնում, կարևորագույն մայրաքաղաք, հետո Եվրոմիության հարմոնիզացման եւ լիբերալիզացիայի էներգետիկ դաշտի եւ իրենց էներգետիկ ռեսուրսների բազմազանացման որպես անվտանգության կոնցեպտ դաշտի լոբինգ իրականացնենք, դրան գումարած Վաշինգտոնը։ Ու այս հələ չհաշված մերձավոր արևելքը։ Այսինքն մենք պահանջ եւ կարիք ունենք մեզնից մեծ ռեսուրսի եւ մենք ներկայանալի լինելու խնդիր ունենք։ Եվ այդտեղ մենք կարող ենք Եվրոմիության հենց աշխատանքի մոդելները բերենք եւ ադապտացնենք Եվրազիայի շրջանակներում մյուսների հետ մոդելների հետ։ Եվ երբ որ նա նշեց Եվրոմիություն, դա նաեւ նշանակում է, որ մենք աշխատելու ենք նույն ձևով, ինչպես որ Եվրոմիությունը, այսինքն արևմուտքը չի կարող պրետենզիա ներկայացնել, չի կարողանալու երկաթյա վարագույր դնել։ Մենք անում ենք նույնը, ինչ որ դու։ Եվ այս հետաքրքիր հայելային ռազմավարությունը Պուտինը որոշ հարցերում ինքը օգտագործել է։ Օրինակ հասարակական կազմակերպությունների գործունեության սահմանափակման կամ ռեգուլյացիայի ոլորտում ինքը երկրորդել է Ամերիկայի Միացյալ Նահանգների կամ նույն Բրիտանիայի կամ նույն Գերմանիայի որոշ օրենսդրական նախաձեռնություններ, նույն լեզվամտածողությամբ։ Այդ իսկ պատճառով արևմուտքը, որը միշտ հակադրում է իրեն կրեմլյան այս կամ այն քաղաքականությանը, երբ որ ներկայացնում է որևէ պրետենզիա այն առումով, որ դուք սահմանափակում եք հասարակական կազմակերպությունների այս կամ այն գործողությունը, նա ներկայացնում է իր նոր ընդունված օրենսդրությունը, ըստ որի այս կամ այն որակավորմամբ հասարակական կազմակերպությունները, օրինակ նրանք, որոնց ֆինանսավորումը 40% ավել դեպքերում ապահովում է այլ պետություններին պատկանող ֆոնդերի, մասնավոր անհատների եւ այլնի կողմից, պետք է հայտարարագրվեն հատուկ ռեգիստրում, որտեղ օտարերկրյա գործակալներ, այդ դեպքում նույն արևմուտքը չի կարողանում այդ պրետենզիան շարունակել եւ դրա հիման վրա, ասենք ինչ-որ սանկցիաներ ներկայացնել։
Եվ դա բավականին իմաստուն քայլ է, իմաստուն նախաձեռնություն է, որովհետև այն վերականգնումը, որի կարիքը ամբողջ նախկին ԽՍՀՄ կարիք ունի իրականացնելու, պետք է կատարվի այնպիսի պայմաններում, որը բացառում է երկրորդ երկաթյա վարագույրի վերադարձը։ Ես տեսա իր խոսքերի մեջ բավականին խրթին երկար կատարված աշխատանքի ինչ որ ամփոփիչ գնահատականներ, որոնք ամենևին չի կարելի մակերեսայնորեն ընկալել։ Դրանց մեջ եւ արտացոլվում էր այն ճանապարհը, որը 30 տարի անցել են թե Ռուսաստանի Դաշնությունում, թե մենք, որովհետեւ մենք իսկապես ռազմավարական գործընկեր պետություններ ենք, այդ աշխատանքը, թե այս հատկապես տրամպյան ժամանակաշրջանի ճնշումների քաղաքականությունը Իրանի դեմ, ընդ որում այն Իրանի դեմ, որը նույն ԵԱՏՄ համակարգի ներսում ցանկանում էր եւ գնաց, հա, որոշակի տնտեսական ընդլայնված համագործակցության քայլերի ԵԱՏՄ երկրների հետ։ Մենք տեսանք ճնշումներ Իրանի Իսլամական Հանրապետության դեմ եւ դրա այդ ճնշումների ֆոնի վրա կրկին հաջողվեց թե Ռուսաստանի Դաշնությանը, թե Իրանի Իսլամական Հանրապետությանը Չինաստանի որոշակի հերվից գործող ձեռքի միջոցով բալանսավորել հատկապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շրջանակների ներսում արևմուտքի նետած մարտահրավերները թե Մերձավոր Արևելքում եւ թե այն ամենի կապակցությամբ, ինչը վերաբերում է ներ-ԵԱՏՄ-ական հարաբերություններին։ Ինչպես նաեւ այդ նույն խոսքերում մենք տեսանք որոշակի ապագայի տեսանք նույն շաբաթվա մեջ ՀԱՊԿ-ի ապագայի տեսլականը եւ ԵԱՏՄ-ի ապագայի տեսլականը։ Եվ այնտեղ խոսք չի գնում սուվերենիտետը կորցրած ինչ որ մի պրովինցիալ, ինչպես որ ցանկանում են որոշ ուժեր ներկայացնել, նույնիսկ ընդդիմադիր դաշտից, ինչ որ մի այսպես կզած, կռացած մի փոքրիկ Հայաստան, որը սենց Ռուսաստանի, չգիտեմ ինչին է մնացել, նո։ Պուտինի քաղաքականությունը հստակ ձևով նախանշում է, որ ԵԱՏՄ-ի ապագան նշանակում է հավասարապես պատասխանատվություն վերցնելու ընդունակ պետությունների կոնգլոմերատ, որոնք պետք է ընդունակություն ձեռք բերեն, ձևավորեն, հարմոնիզացված ձևով միասին աշխատելով, մետաքսյա ճանապարհի գործոնից, տնտեսական ու գլոբալ մեծ գործոնից մաքսիմալ շահ քաղաքական, դիվանագիտական, մշակութային, ռազմավարական իրենց համար վերցնելու, քաղելու համար, որովհետև հենց իրենք էլ ես, հենց նրանք էլ այդ մետաքսյա ճանապարհի տարածաշրջանային ծրագրերի կրողներն են։ Եվ միանգամայն լիիրավ են որպես այդպիսին, որպես աշխարհաքաղաքական ուղղակի ներգրավված պետություններ, այդպիսի շահ քաղելու առաջնայնությունը իրենց վրա վերցնել։ Առանց խոչընդոտելու նույն արևմուտքի այս կամ այն տնտեսական գործոնի ակտիվությունը այդ նույն մետաքսյա ճանապարհին։ Եվ այստեղ կրկին կարևորում եմ Իրանի Իսլամական Հանրապետության այն նախաձեռնությունը, ըստ որին դրանք ստեղծում են այն տարածաշրջանային երկրների ալյանսը, որոնք դեմ են հանդես գալիս ՆԱՏՕ-ի ներկայությանը եւ կամ ամերիկյան զորքի ներկայությանը, նա լինի Աֆղանստանում, այսինքն Իրանի Իսլամական Հանրապետությունից արևելյան կողմ, դեպի արևելք եւ դեպի արևմուտք մերձավոր արևելք, այսինքն իրենք այնպես ինչպես որ հիմա Կոկոլ, Ալիև, Էրդողան եռանկյունը փորձում է ապացուցել այս մեր ազգակործան եղանակներով բնականաբար իբրև թե Արցախում եւ Հայաստանում ռուսական ռազմական ներկայության կարիքը չկա, այսինքն տեսեք օրինակ Միքայել Մինասյանի գրած ստատուսում, չէ, երբ որ նա նշում է, որ փաստորեն ֆրանսիական պատվիրակության անդամներին Արցախ ներս չթողնելը ռուս խաղաղապահներից Կոկոլի եւ Իլհամի նախաձեռնության հետևանք է։ Իրենք միասին բնականաբար թուրքաբրիտանական ուղղորդման պայմանավորվել են, որ այսուհետ օտար երկրների քաղաքացիները պետք է հատուկ թույլտվությունը ձեռք բերեն ադրբեջանական կողմից, որպեսզի կարողանան Արցախ մուտք գործել։ Այստեղ իրենք ցանկանում են ցույց տալ իբրև թե բարի դրացիական խաղաղ համակեցությամբ ապրող հասարակություններ, ու իբրև թե ինչի են ԵԱՀԿ ներկայացուցիչները գալիս այստեղ խառնվում, մենք առանց ձեզ յոլա կգնանք, այդ իսկ պատճառով ես չեմ թերագնահատում
այնինչը Արայք Հարությունյանը այսօր ուզում էր ներկայացնել որպես իբրև թե խապկանք ստախոսություն եւ այլն, թիվ 1 ստախոսը Արցախի, որ իբրև թե Արցախի պաշտպանության բանակը ցրելու եւ Արցախի արտգործնախարարությունը ցրելու մասին խոսակցությունները դրանք բամբասանքներ են եւ այլն, ոչ, իրեն գործը տանում են այդ ուղղությամբ։ Այդ տեսեք հայլայն ձևով է Ռուսաստանի Դաշնության եւ Իրանի համագործակցությունը Մերձավոր Արևելքում եւ հատկապես վերջին 2 շաբաթների ընթացքում Աֆղանստանում հանձին թալիբների հետ տարած իրենց բանակցությունների այդ տակտիկան է վարում, որ ապացուցում է, որ մենք որպես մետաքսյա ճանապարհի տարածաշրջանային առնվազն ռեգիոնալ մասշտաբի հարց լուծող պետականություններ ընդունակ ենք, կոպիտ ասած տեր ենք հակահաբեկչական գործողություններ իրականացնելու այնպես, որպեսի նվազեցվի ՆԱՏՕ-ի, ԱՄՆ-ի, Բրիտանիայի, ընդ որում ոչ միայն պաշտոնական բանակների, այլ չվեկաների մասին էլ է խոսքը, հատկապես ամերիկյան Black Hawk կազմակերպությունը, որը շատ ակտիվ է ցավոք սրտի Ադրբեջանում, նրանց ներկայությունը տարածաշրջանում։ Դա Իրանի Իսլամական Հանրապետության ռազմական մաքսիմն է Մերձավոր Արևելքում եւ ողջ Կենտրոնական Ասիայում։ Մենք տարածաշրջանային պետություններս ընդունակ ենք լուծելու միջազգային հակահաբեկչական պայքարից բխող բոլոր գործառույթները այնպես, որ արևմտյան զինուժի ներկայություն տարածաշրջանում, որպես այդպիսին, կարիք չլինի։ Եվ այդպիսով մենք կարողանանք ԵԱՏՄ կուռ համակարգ ստեղծել այնպես, որը իսկապես հիմնված է Չինաստան, Ռուսաստանի Դաշնություն, Կենտրոնական Ասիա, ավելի լայն իմաստով, քան նախկին խորհրդային Կենտրոնական Ասիան, Միջին Արևելք, ռազմավարական այնպիսի բլոկների ստեղծում, որ իսկապես մենք ունենանք տնտեսական աճ, ինչը ինքնին արդեն կարող եք եզրակացնել ինքներդ, մարտահրավեր է աշխարհում իրենց ֆինանսատնտեսական համակարգերով շարժվող կոպիտ ասած ինչ ուզում են անում ենք արևմուտքի համար։ Այդ խնդիրը ունի արևմուտքը, ինքը չի կարողանում բարձրանալ ռինգ իր քաշային կարգում իրեն հավասար մարզված կամ իրենց մի քիչ ավելի լավ մարզված մարզիկի հետ, ճիշտ արդարացի դատավորի դատով կռվի մեջ մտնել։ Всё из подтишка, ամեն ինչ խապկանքով, ամեն ինչ առած, ամեն ինչ այդպես ու այդ առնելու ձևը Թուրքիան է։ Այս ամբողջ մեծ զավառուխան իրենք կատարում են ներդրում Թուրքիայի մեջ, ընդ որում Թուրքիային թույլ տալով, որ ինքը ունենա ահաբեկչական պրոքսիներ, նաև հիմա շատ ակտիվորեն Հյուսիսային Աֆրիկայում, ամբողջ Մերձավոր Արևելքում, Կենտրոնական Ասիայում ընդհուպ մինչև Պակիստան։ Ամեն կերպ իրեն տալիս են այդ առավելությունները, անկախ նրանից այնտեղ Էրդողան կլինի, Դավութօղլու կլինի, ինչ որ մի երրորդ անհայտ ուժ, թեկուզ եւ թուրք դեմոկրատներ, թեկուզ եւ ծագումով քուրդ կուսակցական ղեկավարի միջոցով։ Թիվ 1 գործառույթը ԱՄՆ-ի համագործակցության Թուրքիայի հետ, դա ճիշտ հակադարձ մի նշաձող է Իրանի Իսլամական Հանրապետության նշածած մաքսիմին, այսինքն Իրանի Իսլամական Հանրապետությունը ասում է, որ ես այնպես կարող եմ կառավարել այս իրավիճակը, որ ՆԱՏՕ-ի կարիք չլինի տարածաշրջանում, ապա ինքը Թուրքիայի միջոցով ասում է, ոչ, ես այստեղ եմ, ես եմ իրականացնելու այս բոլոր ռազմավարական գործառույթները անպայման զինուժի առկայությամբ, ես միայն տնտեսական ներկայությամբ չեմ կարող բավարարել իմ կարիքները, ես ձեզ չեմ վստահում։ Ռուսաստանի Դաշնությունը, Չինաստան, Իրանը ասում են, արի նստենք ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում, աշխատենք քո վստահության վրա, որ ցենց հոկեբանը պացիենտի հետ, ցենց մի հատ պարկի դիվանին, մի հատից պատմի քո ֆոբիաները, չգիտեմ, երկրորդ համաշխարհայինից մնացած, առաջին համաշխարհայինից մնացած Իրանի դեպքում, Չինաստանի դեպքում իրենք Բրիտանիայի թագուն կարող են ասել 300 տարի առաջվա կոմպլեքսները, տատի ջան, խնդրում ենք պատմի, մի հատ քեզ օգնենք, մի հատ ցաղանգիստ խղճով գնաս սատկես բրծնենք քեզնից։ Ինքը չի ցանկանում ներգրավել, արևմուտքը չի ցանկանում ներգրավել այդ ցիվիլ զրույցի մեջ, որի համար ստեղծված է ՄԱԿ-ը։ ՄԱԿ-ը ստեղծվել է, որ երրորդ համաշխարհային պատերազմ չլինի, դա է ՄԱԿ-ը ինքը ստեղծվել է, որպես երկրորդ համաշխարհայինի հետևանք։ Ոնց իրար հետ խոսանք, որ 80 միլիոն մարդ չմեռնի, իսկ այս դեպքում 80 միլիոն չի լինելու, ավելին է լինելու։
Ռուսաստանի Դաշնության իր վրա վերցրած պատասխանատվությունը գլոբալ է ինքնին, ինքը չի կարող Միստիչկովի խնդիր իր վրա վերցնել։ Իսկ Հայաստանը որպես ռազմավարական գործընկեր չի կարող թույլ տալ, որ Ռուսաստանի Դաշնության կողմից այդպես կառավարվող handle արվող, ինչպես է հայերեն handle to handle not managed handle այս գլոբալ իսկապես մասշտաբի խնդիրը Հայաստանում թուրքական ներգործությամբ միստիչկովիացվի, փոքրացվի, գավառայնացվի Ռուսաստանի Դաշնության խնդիրը։ Ամեն մի փոքրիկ այսպես շավկայի, այսպես մոսկա, որ ասած գցում են այդ մեծ արջի հետևից, իրանք արջին ուզում են բզիկ փրթեն, այդ արջից կտորներ մոսկայացնեն ու տենց ու վերջացնեն։ Կոկոլը դրա գործակալն է։ Ու կոկոլը այնպես արեց, որ Արցախում ցավոք սրտի մեր այդպիսի կորուստները, որը մեր համար կյանքի արժե համակարգի, հավատքի, բանակի կորուստ է։ Ես ես փորձում եմ ցույց տալ գլոբալ պրիզման, ինչի է այս կատարվել Հայաստանում։ Այս փոքրիկ մոդելով իրենք Թուրքիային ընձեռեցին հնարավորություն, նույն ամերիկացիներն ու բրիտանացիները, որ կենտրոնական Ասիային ցույց տա, թե ինչ լավ տղերք են իրանք, թե ոնց են իրենց տիրություն անում այդ արևմուտքը։ Այդ դեկտեմբերի 10-ի շքերթը Բաքվում, որտեղ կարելի ասել Էրդողանը կանչում էր Էնվեր Փաշայի հոգին եւ այլն։ Դա նաեւ շոու էր կենտրոնական Ասիային, այդ նույն Նազարբաևին, նույն Լուկաշենկոին, նույն Զելենսկուն։ Տեսեք, Էրդողանը տեր է, Էրդողանը չէ միայն Թուրքիան, ՆԱՏՕ-ն տեր է։ Ռուսաստանից հետ քաշվենք, Ռուսաստանից յուրաքանչյուր քայլ հետ նշանակում է ԵԱՏՄ-ի կորուստ, ԵԱՏՄ-ի կորուստ նշանակում է, որ Մետաքսիա ճանապարհի տնտեսական անցուդարձի, դրանից բխող ռազմավարական առավելությունների վրա կարան թքեն բոլոր պետությունները, որոնք այդ ճանապարհի ամենաառաջնային մասնակիցներն են։ Շատ հեռահար է պետք այս ամենը տեսնել։ Եվ երեք Ռոբերտ Քոչարյանի հայտարարությունը, ես հանկարծ այդ լսելու ընթացքում ես նկատեցի, որ դա ասենք դիտում է Նազարբաևը, դիտում է Լուկաշենկոն, դիտում է նույն Ալիևը, որի ականջները քաշող չկա Հայաստանից, արդեն 2 տարուց ավել է, եւ իրանք դիտում են դա։ Ու ինչ իտոգ է գալիս։ Դա շրջադարձային հարցազրույց էր, ու դա Հայաստանի ներքաղաքականին չէր վերաբերում։ Ես ամենայն դեպս դա տեսա հետ խորհրդային տարածքի տեսանկյունից։ Որ մի վարքյան, ինչու պետք է ԱՄՆ գա մանիպուլացնի բոլոր ոլորտներում, բոլոր մակարդակների վրա մեր փոխհարաբերությունները այնպես, որ մեզ պատին դեմ տալով ստիպի ասի ընտրի կամ ես կամ ինքը։ Եկեք մենք իրենց ստիպենք, իրենք թող ընտրեն։ Եվ ինչու այդ ընտրությունը պարտադրելիս ԱՄՆ անպայման նախապայման է դնում, որ այդ մասնակիցը, որը թվում է թե լավ գործոն է, չէ, կոկոլենց բանենց այդ գունավորներին բանը դմդփույերին ինչ էր թվում էր, որ իրենք ընտիր գործընկերություն են առաջարկում արևմուտքին, ախպեր համ ԼԳԲՏ-յանան քո խաթր համար, թքել ենք այս ագրեսիվ միլիտարիստ պատրիարքալ բանակի վրա, մեզ այդ հավատքը պետք չի, ընտանեկան արժե համակարգ պետք չի, ինչ իմիգրանտ փախստական տո հյուսիսային Աֆրիկայից լինի, արաբական երկրից լինի, Պակիստանից լինի, չգիտեմ որ Գյորոմիշստանից լինի, թող գան, թող ապրեն Հայաստանում, թող ամենտեղ կառուցեն մսկիթներ, թող խուճուճ էռատուն անասուն ուր գնա այդ մուղամը լսի, մեհրի բանը օրը մեջ գա չայ խմելու, չգիտեմ ինչ, բա թվում է թե Праздник, все, եկել է գլոբալ նեոլիբերալիզմը, եւ որ բոլոր իրար հետ ապրում են խաղաղ կոմենկոմ, այդ երազը, որ ամերիկան տես ծախում է, ու այդ դմդմպու գորացողները հրապարակում կանեցին ու առան։ Վրոդի լավ բան է կարել, չէ։ Այս խիղ ձեզնից ձեր առաջնեկներին են Բաբելոնի աշտարակաշինության ժամանակ, որ Բաբելոնի թրի տակով անցնողները իրանց առաջնեկ տղեկին պետքա քցեն այդ բելի հորը դժողքի, կրակը որ վարվում էր հավերժ, ու իրանց առաջին ծնված տղային պետքա գնային զոհաբերեին այդ կրակի մեջ։ Ու իրանց հողը փեշքեշ գրեին տայն բելին։ Չեք հարցրել դմդմփու գորացողն էլ, բա որտես լավ բան եք անում հանուն այդ լավ բաների։
Ինչի եք զոհաբերում ձեր տղամարդկանց, ձեր տղաներին, ձեր տունը, ձեր հողը, ինչի եք զոհաբերություն ուզում, այս ժողովրդավարության, այս լիբերալիզմի, այս մարդու իրավունքների կատարյալ դարբնոցի, այս չգիտեմ էլի, այդ բան է էլի, գլխավոր դարբինը, սաղ աշխարհի, այդ ինչ մի դեմոկրատ է Ամերիկան, որ առանց քո զոհերի ու առանց քո հողի չի կարում հարց լուծի։ Ու դու չես չափել, ասենք դու ընդունակ ես այդքան զոհ տալու, այդքան հող տալու, դու հաշվել ես քո ռեսուրսը։ Դու հաշվել, քեզ օքեյ է վարի գնաս։ Ասենք եթե 80 միլիոնանոց Թուրքիան, ասի ես 20 միլիոնը թող վարի գնա։ Հանուն ինչ որ մի գաղափարի վերցնենք էքսպերիմենտ անենք, ու որ չի անում։ Դու մտածել ես 3 միլիոնը էքսպերիմենտի շռայլություն ունի, թե չէ, չեմ խոսում 150,000-անոց Արցախի մասին։ Ինչի չեք մտածում։ Դուք մտածել եք, որ այդ առաջարկվող դեմոկրատիայի տորթը մի տեսակ ձեր հակով չի, ձեր վրով չի։ Ոչ թե դուք եք այդ տորթը ուտում, այլ ձեզ այդ տորթի մեջ թաղում են, այդ տորթը թխում են, դնում են Էրդողանի դեմը, ասում են ախպեր ջան, հələ բաց մեջը սյուրպրիզ կա քո համար։ Բացում է մեջը Նախիջևան, Արևմտյան Հայաստան, Արցախ, Հայաստան։ Ու հայկական հարցը լուծված մեռած սատկած դրած է մեջը, իրանք այդպես տորթեր են սիրում ուտել։ Իսկ այն հայրենասիրական տեսլականը, որով Կրեմլի ոչ գլոբալ նեոլիբերալիստ թևը, որովհետև ընդեղ 90-ականներից մեծ պայքար է գնում։ Ու դա ամենևին հեշտ չի։ Ու մենակ հայերը չի, որ տուժել են 90-ականների այդ կատաստրոֆայից։ Մենակ հայերը չի, որ տուժել են 1917 թվականի հեղափոխությանը հաջորդած այդ կատաստրոֆաներից, այդ քաոսներից։ Դուք պատկերացնում եք հիմա այս քաոսը եթե շարունակվեց։ Դուք պատկերացնում եք ինչ է լինելու, մենք կարող է չլինենք արդեն։ Եվ երեք Քոչարյանի հարցազրույցում ասում է, չէ, մենք չենք մեռնելու։ Ես դա եմ հասկացել։ Ես ոչ կուրք ունեմ սարքելու, ես ոչ թիմ ունեմ միանալու, ես ոչի բան չունեմ, ես ուղակի դիտարկում եմ դա Էրդողանի համար լոզերը թափող Լուկաշենկոյի, Նազարբաևի ու Ալիևի ֆորմատով, որոնք ցնծում են Հայաստանի եւ Արցախի մեռնող մարմնի վրա նայելով, ցնծում ուրախանում են, որովհետեւ մենք եղել ենք ամենաայսպես ինքնակազմակերպված երկիրը։ Մենք ամենաարժանապատիվ ձևով ենք դուրս եկել այդ խայտառակ փլուզումից։ Մեր Երևանի փողոցներում տանկերը մարդկանց վրա չեն քշել, ոնց որ Բաքվում, ոնց որ Թիֆլիսում, ոնց որ Վիլնյուսում։ Մեզ միշտ հաջողվել էր իրար միշտ չուտել։ Մինչև եկավ թրքահպատակ եւ թրքանպատակ եւ թրքացին ինչ որ մի հատ կոկոլիկ, ինչ որ մի հատ բրադաբրեյ։ Եկել է մեզ ապացուցի, որ ակազվեցա, առյուծների մորուքները խուզել է պետք։ Իրանցից պետք է պուդել սարքել։ Մարգարեական երգ է այս Մերի Պոպինսի երգը։ Եկել է առյուծ խուզելու։ Ու մեզից պուդել սարքի, մեր առյուծային նորագույն պատմությունը, մեր հաղթանակներով, մեր հերոսներով հանդերձ եկել է զրոյացնի։ Ու ինքը ինչ-որ տես նախընտրականի թեմաներ է ֆռցնում, ինքը իբր թե իշխանության է, ինքը ինչ-որ թղթեր է ստորագրում, իրական ինքը ինչ-որ գյուղարմամիջություններով է զբաղված, իր փոխվարչապետը գյուղարմամիջություններով է զբաղված, իր աննասուն եզի հայվանները ամեն օր հենց ինչ-որ էշություններ են դուրս տալի։ Ու իրանց թվում է, որ իրանք այդ Բաբելոնը, չէ, բլա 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 բլա, այդ բլբլբլ, այս ամբողջությունը։ Դա ինչ-որ տենց բան է, էլի, նոր աստվածային կարգա, նոր Հայաստան, the new world order։ Աշխարհի երեսին նոր ոչ մի բան չկա, այդ աստվածային կանոնը, ինչ մի նորություն։ Քանի հատ էվոլյուցիոն ցիկլ ձեզ պատմում, գլուխներդ ֆռա կարուսելի պես սատկեք ընկնեք, արա իսկականից։ Ինչ նոր Հայաստան։ Սրա ինչն է նոր։ Նոր Հայաստան, առանց Արցախ, առանց Սյունիք, առանց Զանգեզուր, ինձ բմբուլ պետք չի։ Ախպեր ջան, ռազ այս սրանք սաղ վերցրի, Գյումրին է եկալ, դրած Գյումրին վերցրից Երևանն է եկալ, всё պրծավ։ Կոկոլիկներ նստել է, Վիլայեթի խան, ամա, այն անասունն էլ, Facebook-ի կապիկներ, Արցախի Վիլայեթի խան է նստել, էշ դուս է տալի, դու քո ռոժը տեսել ես, հայվան, ու քո ֆիզիոգնոմիան տեսել ես քո ռոժը։ Որ մի հատ է հաթաթա ես տալի։ Պաշտոնապես պահանջում եմ չհավատալ չի։ Ეხե դու պաշտոն ես, որ պաշտոնապես ինչ որ բաներ ես, պահանջելով է խոսում ես, արա, բա որ մենք ենք պահանջում, եթի միշուն։
Մի հատ մի մոռացի ինչի համար ենք ստե հավաքված ու դու ինչ ես քեզից ներկայացնում։ Հանդիպման արդյունքում արձանագրվել է, որ արտահայտ խորհրդարանական ընտրություն անցկացնելու մասին Արչապետի առաջարկը դրական արձագանք չի ստացել խորհրդարանական ընդդիմության կողմից։ Հասարակության լայն շերտերի շրջանում չկա արտահայտ ընտրությունների պահանջ։ Քայլ խմբակցություն Սյանյակումի աջակցի վարչապետին կառավարություն նոյեմբերի 17-ին ներկայացրեց ճանապարհի քարտեզի իրականացման գոտում։ Oh my god։ Վախում եք երեխեք, որտեղ ձայն չունեք։ Ուսա գալիս բերում է Ռոբերտ Քոչարյանի հարցազրույցի այն հատվածին, որտեղ ինքը ասում է նախընտրական ես ուզում նախընտրական կբերենք։ Բայց ինչ է ասում։ Ինքը ես շնորհակալ եմ այդ բարձաբանման համար, որովհետև իմ համար բաց կետեր մնացել են մյուս հարցազրույցից ու անընդունելի կետ։ Այնտեղ ինքը ասում է, որ կապիտուլյացիան ստորագրելուց հետո նա չունեցավ արժանապատվությունը, որպեսզի հրաժարականը գրի եւ գնա։ Ինքը դրանով արդեն լեգիտիմ չի։ Ինքը չի կարա արտահերտ կանչի, ինքը չի կարա ընտրություն նշանակի, իրանց ոչ մեկ չի ընդունում։ Իսկ չգիտեմ այդ ԿՊԱ-ականները հասարակության լայն շերտ ասելով ինչ ասենք լայն շերտ, որ ասում եք, ասենք ինչ նկատի ունեք, էրատուին նկատի ունեք, լուլուին, մակունցին, բեղլուին, ով է, դուք որտեղ եք այդ հարցում անցկացրել։ Ում եք դուք հարցրել, եթե ամբողջ Սփյուռքը եւ ողջ հայ հասարակությունը ձեզ ասում է հելեգրադներդ քաշեք, երկու կաթողիկոս ասում է հելեգրադներդ քաշեք, սաղս ասում եք հելեգրադները քաշեք, այդ հասարակության լայն շերտ չի, դուք եք լայն շերտը, Ալենի լայն շերտ ունի, ցույց կտակ որտեղ է Ալենի լայն շերտը, այդտեղից են դուրս գալիս այդ գաղափարները։ Յան ԿՊ-ով հանդիպում են, ԿՊ-ով ոյսում են, մենք մի թիմով եկենք, մի թիմով է գնալու ենք, մի մանկապատեսի դաստիարակցույն, ասի վտանգավոր տեղում փողոց անցնելուց մենք պետքա դեմի կանգնած երեխու ռետուսի ծերի ռեզինը պետքա սենց բռնենք, իր չթողենք, հենց որ թողում ես վատ բան ա լինում, այդ ռեզինը որ թողում ես վատ բան ա լինում, պատկերացնում եք Ալենի ռեզինը ռետուզի թողել, այսպես էլի, բախ մամա ջան, Ալենից ցաված բան սենց, Ալեն կակրած կոտոշն այդ ռագատկի համար գնս կարը դնեմ սաղ ես գյուլլեմ, հոդուք եթե չեկար ինչ գախտնի, չգիտեմ ինչ, իրանց այս սաղ, այս վայրի վերումները են, որ Քոչարյանը ասում է, ես վերադառնում եմ մեծ քաղաքականություն, ոչ թե Հայաստանի Հանրապետության ԿՊ-ի մասշտաբի, այ եթիմներ, այ էշերի հավաքածու։ Մենք ունենք քաղաքական այրեր, որոնք պետք է մեծ աշխարհաքաղաքական խնդիր լուծեն, կարևորագույն տարածաշրջանում, հանգույցն է, մեղրին այն հանգույցն է, որը լուծում է Բելի եւ Հայկի միջև ամենահին խնդիրը։ Որը տարբեր ժամանակաշրջաններում տարբեր անուն ունի։ Դուք հիմա Բեղլոյով եկել եք, Բեղլոնը բանն է, էլի։ Պատկերացնում եք, Գորդյան հանգույցը կտրող թուրն է Բեղլոն։ Բեղլոյանի բանը, Բեղլոյանի վրա բան են դնում, ասես թքով կպցնում են Համիդի բեղերը դագաղից հանում են դա բանին, Համիդին հանում են, արագից բեղերը պոկում են ռոժից, կպցնում են սենց բանին, Անուշի ռոժին, ու դա թուրն է այդ Գորդյան հանգույցը, եկել էստե լուծեն։ Այսինքն, Քոչարյանի ասածը չի վերաբերում միայն Հայաստանին, ինքը ավելի մասշտաբային է մեկ, երկրորդը, երբ որ ասում է Ռուսաստանի Դաշնություն, դա չի նշանակում ամբողջական միություն, այլ խոսվում է եվրոմիութենական մոդելի մասին, ինչին ընդ որում հետևում է Եվրասիական տնտեսական միության մոդելը, դրա համար Արևմուտքը չի կարողանում պրետենզիաներ ունենալ այնպես, որպեսզի կարողանա սանկցիավորի, որովհետև մենք գործ չունենք ինչ որ նեոբոլշևիզմի կամ կոմունիզմի, ինչ որ մի այնպիսի գաղափարախոսության հետ, որը դիկտատորական կամ ավտորիտար ռեժիմների ինչ հատկանիշներ ունի, մենք խոսում ենք պետությունների կոնֆեդերատիվ ոճի համախմբման նոր մոդելների մասին, ժամանակի հետ համահունչ եւ միջազգային զարգացած նորմերին չհակասող մոդելների մասին, վերջը Ռուսաստանի հետ ռազմավարական ավելի խորը համագործակցությունը կարևորվում է դեմ հանդիման ունենալով ռուս-թուրքական պատերազմի ամենաիրական վտանգը ամենակարճ եւ իրատես ժամանակային պայմաններում, չորրորդը չի նշանակում, որ նման ռազմավարական համագործակցությունը հակասում է
Հայաստանի Հանրապետության կողմից սուվերեն արտաքին քաղաքական գիծ վարել այս կամ այն երկրի պետությունների եւ այլնի հետ, սակայն մենք դա չպետք է իրականացնենք գնալով ՆԱՏՕ-ի տակ կամ գնալով այնպիսի ճանապարհով, որտեղ մեզ ստիպում են հակադարձել ամբողջապես Ռուսաստանի Դաշնությանը։ Ռուսաստանի Դաշնությունը պահանջ չի դնում, որ եթե դու իմ հետ ռազմավարական գործընկեր ես, դու ԱՄՆ-ի Բրիտանիայի հետ առնել տալ չունենաս, այս կոմեն, այտենց բաներ չկա։ Շատ ավելի մեծ պահանջատիրություն է այս առումով ներկայացնում հակառակորդ կողմը, ԱՄՆ, Բրիտանիան, որոնք միջնորդավորում են իրենց այդ պահանջները Թուրքիայի միջոցով, որովհետև այդպեսին է իրենց ռազմավարական իրողությունը այս տարածաշրջանում։ Այսինքն դա մաքսիմալ չի ծառայում մեր շահերին։ Իսկ այն մոդելը, որ նախանշում է Ռոբերտ Քոչարյանը, դա բխում է մեր այսօրվա իրական շահերից եւ վտանգներից եւ մեր զարգացման հեռանկարներին բավականին համահունչ է։ Ես այդտեղ բացասական չեմ տեսել։ Մյուսը նա ասում է ընտրություններից բացի, բնականաբար չասելով որ ես եմ գալու այդ անում, ինքը ասում է, որ կապիտուլյացիայից հետո մանիպուլացնել շարունակող տզրուկը ինքը այնպես է իրեն պահում, որ ինքը տանելու է փողոցային բախումների։ Այդ բախումը վաղ թե ուշ լինելու է։ Այս այդ փողոցային բախումը չի լինելու Ռոբերտ Քոչարյանի հեղինակությամբ։ Փողոցային բախման թիվ 1 հեղինակը դա Կոկոլիկն է։ Ու Կոկոլիկը այդ ճանապարհով էլ գնում է։ Ինքը լեգիտիմ չի, իր պահվածքը լեգիտիմ չի։ Ինքը շարունակում է թուրքերի հետ համագործակցությունը, եւ այստեղ մնում է ընդդիմադիր ողջ դաշտը, հատկապես ընդդիմադիր դաշտի այն ուժերը, որոնք Կոկոլի կողքը կանգնել են, Կոկոլին բերել են իշխանության, բարի եղեք, ոնց բերել եք այս տական 40-ին, տիպը խորհրդարանական ընդդիմությունը չի գտնում հայվը, Գոգիսյանի ակնոցները ցավացին, հա, մեջից քրտնելա, ցավը տանեմ Շուշեքը չես կարող տնաս, Քոչարյանի տված հարցազրույցից, բան սենց, հա, թե բա ինչ էր ասել այդ անասունը, ծիծաղից մեռել է, ասել է բանը, տիպը Կոկոլը ուղղորդում է Սերժ Սարգսյանին Քոչարյանին, որտեվ մեզնից վախում են, լրկից վախեցող կա երեխեք։ Խնդրում եմ թող ձեռքը բարձրացնեն նրանք, ովքեր վախենում են լրկից։ Ինչ ասա կարդա։ Փաշինյանը վախենում է մեզնից եւ աճեցնում է Քոչարյանին Սերժ Սարգսյան։ Արա կանեփ դուք եք այ անասուններ, ձեզ աճեցնել պետք է արեստական բեղմնավորված կանեփ։ Սորոսը, ուրեմն բանը Մոնսանտոյում բաժնետերը հանդիսանում արհեստական դենկայով զարգացած կանեփի բոլոր արժեթղթերին։ Մի արհեստական կանեփ էս անասունն է, որոնց աճացնել է պետք։ Արա ձեզ աճացնողը ջրող չլինի, ձեր լրկից ինչ չա մնալու, արա։ Հեն արդեն անասուն ինչ են, այդ մոնի քաչալի վրա մազերը ցամաքել են, որ ջրել է պետք որ աճեն։ Այ եթիմ Կոկոլով դարա, որ հասկանում եք, բրադաբրեյը եկել է առյուծ աճացնի։ Oh my god, this is անասուն են լրիվ։ This is Գորգիսյանին, դուք տրյապկա, sorry, compliment տրյապկան, I take it back։ Ուրեմն լսի, քաղաքական դիակ ԼՀԿ-ի ներկայացուցիչ։ Դուք սենց անասունություններ, իրականում դուք նիկոլիզմով եք զբաղված, դուք էլ կողքի հարակից են կուսակցություններ։ Այն որ մեկու մեջ բրակա տալի, օրվա սկզբում ճիշտ հայտարարություն անում, օրվա վերջում նիկոլիզմա ստացվում։ Մենք դեմ ենք նիկոլիզմին, հասկանում ես, ասենք դու տես նիկոլի դեմ խոսալով բան, տիպը տես you are a cool boy, you're not even a boy, ցավտանեմ, you're a տզրուկ, էլի, ամոթել է։ Դուք հարց լուծող չեք, ու այն տարերային աղետը որ գալիս, այսինքն ստեղ երկու գործոն հաշվի առեք։ Ես շատ եմ ցանկանում, որ ընդդիմադիր դաշտի ձյաձ շերտը իրար հետ միաբանվի։ Ես ձեզ աղաչում եմ, ես 3 տարի ձեզ աղաչում պաղատում եմ, please ուղակի։ Իրար տարաձայնությունները հարթացրեք գտեք, որ մենք ես Գորգիսյանից ձեզ աճեցնում եմ Նիկոլին։ Նիկոլի դեմքի մազերը աճացնի կամ կնգա, sorry, Χριστός και Παναγία։ Ես բաներից են խոսում սրանք, որովհետև էտա
Perfect, այ չէ, Factor TV-ն է տենց բան, վերնագրով բանով, Սորոս ջաջայի տենց կանեփներն որ աճացնում ես, մեռնում եմ խնդալուց։ Այ լակոտներ, այ եզի այվանանասունի ծնունդներ։ Արա Թուրքի հետ դուք եք քյալլա տալու, Գորգիսյանը ընդեմ թուրքերի։ Сейчас заплачу, էլի, կամ բան, էլի, լավ, անուններ չտամ, նեղանում են, այդ տղեկյանները, որ տալիս ես, նեղանում են։ Ոբշեմ, երկու ներխորհրդարանական ընդդիմադիր կուսակցություններ, դուք շատ նեղացկոտ տղաներ, ինչպես են, ձեզ պետքա քնքշանքով, բան սենց, այ ձեզ պետքա բրադաբրե, տենց տարիներ անգամ խոսի, ի բուվունյելի վույ, ցասեմ, տուզի կացել եք երեխեք ջան, Հիմի տուզիկների ժամանակ չի, երկու գործոն կա, մեկը այդ ներքաղաքական դաշտում ցավոք սրտի ֆիզիկական բախումների վտանգն է, որը կոկոլիկի տարերքն է, կոկոլը մենակ դրան է ընդունակ, եւ մյուսը թուրքական հարձակման վտանգն է, որը շատ լուրջ է։ Դա շատ լուրջ վտանգ է։ Ու այս երկու գործոնները իրանք, ոնց ասեմ, այն որ ինչքան էլ դուք ընդդիմությունով իրար միս եք ուտում, իրար դեմ եք դուրս գալիս կամ տենց իրար հետ բան չկա։ Խուճուճը ուրիշի բաների, բարեգործություններին գնացել է վենա մտնի, երեկ է ցիկուլներ Ավինյան վենա էր մտնում, շուրնուխի նոր թաղամաս բարերարներ են կառուցում, ցիկուլա Ավինյան գրեչրերի տիկոն գրել ասում է այդ մեր ինքնա, նո, բանը, ինչ էր, ճանջ ասում է, դուք որտեղից ասում է, վարում էինք, վարատեղից բան, էլի, պատկերացնում եք, շուրնուխի, այն որ այն կեսը որ տվել են թուրքերին, այս մի կեսում նոր տներ պետքա կառուցեն տնից զրկվածների համար բարերարներ են անում Գորիսում, գնացել է Ավինյան, ասում ես եմ կառուցում, այս նույն ձևի խուճուճը գնացել է լոսում, ուզում ես Սփյուռքահայերի կատարած բարեգործությանը վենա մտնի, По-любому it's not boring. Եկեք պայմանավորվենք, որ ինչ էլ որ լինի, this is very entertaining, էլի։ Որսես развлечение, այսքան развлекаться-երի ոչ մի ազգ չունի, բայց ինչքան էլ ուզում եմ ասեմ, ընդդիմություն ջան, եթե դուք իրար հետ Այք Ավինյանը թերաշվել է, կարող Ավինյանի մորուքի հետ էլ է նույն պրոբլեմը, ոնց որ կոկոլի մորուքի հետ հունվարի 11-ին That means there are a big chain reaction of what happened. Շատ հետաքրքիր է։ Վայ մի րոպե։ Մի վարքյան։ Ինչքան էլ որ դուք այսքան տալիս առնում եք, չեք համաձայնվում, այս միդիադի հետ տեսկում են կոմ, միշտ, ոնց ասեմ, ինչքան էլ լավ ծրագրավորած եւ այլն, միշտ այդ կոչվում է the margin of God, մի քիչ էլ Աստծո վրա թողեք։ Ու այդ կլինի այդ բախումների կամ թուրքական հարձակման ու Աստված չանի այդ երկուսը իրար հետ համընկնի։ Ինչ որ մենք պետք է անենք, մենք մինչև այդ պետք է անենք։ Ուղղակի մենք ժամանակ չունենք։ Այդ է ուզում ասել։ Սա էր իմ այսօրվա վերլուծականը, այտենց տեսնում եք քլնգոցը քիչ է, չասեք։ Աննա ջան, երբ որ գխոսիս, ասպարերը գսես կոր, քիչ մը գիտես, ասան գնեղվինք, գհուզվինք, ինչ գիտնամ ինչ այս կոմենկոմ, որովհետև տենց բաներ կա, որ շատ ուշ է հասնում Սփյուռքին, մի վիրավորվեք այդ բառերից։ Այսինքն այն կետը, որտեղ ես հասել եմ, ասի, անգետ ուր ես հասած եմ, ուր այդ գետին վրա գեցած տեղս ասանք կոկոլին կդիդեմ կամ կոկոլի կեգելին կդիդեմ գոր գամաս էշ ավանագները լհկը բհկը եւ իրաց դիդած ադենը գսեմ գոր հեյվան անասուն շուն յետիմի վաստակ թուրքի ծնունդ ատգեդը եթե դուք չեք սկար չեք հասկներ գնշնակի հոնդա չեք ասած այսին գամած կամած օրը հոնգա հասնիկ ասան գարտնակ եւ գսե ատ հեյվանին դիրոջ մայրիկը ուրիշ բանը չեք գնար գորսել So, այսօր ծեր սրդի ուզածով քաղաքակիրթ լայվ, ոչ քաղաքակիրթ էշի ավանակների եզին հայվան զանասուն տզրուկների մասին, որոնց մտքին կան ինչ-որ տենց առույցների հետ տենց քյալատալ չի ստացվելու։ Սկան բան, շատ մերսի, որ միացակ, ես ես մաղթում եմ լավ, հավես, երեկո, բլա, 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 սիրուն զգացմունքներով, ու բոլոր էշերի տիրոջ մայրիկը, առույցները պետք է են բանից անեն բոլոր էշերի, բոլոր տերերի, բոլոր մայրիկներին Սենց, որ ոչ մի կաթիլ արում չմնա դրանցից։ Всё, пока, բարի գիշեր, մերսի որ միացաք։